Գարդանային վարարումներն այս տարի այն աստիճանի հասան, որ լոռին և տավուշը վերածվեցին աղետի գոտու։ Մայիսի 24-ից 26-ը ինտենսիվ տեղումները այդ շրջաններում կազմեցին 40-ից 60 մմ, որը ամսական նորմայի 40-ից 60%-ն է։ Դեպետի և Աղստևի ավազաններում ջրի մակարդակի 2-ից 3 մետր կտրուկ բարձրացումների պատճառով հեղեղվեցին շրջակա տարածքները։ Այրում հիդրոլոգիական դիտակետում այսի 26-ի առավոտյան ջրի գնահատված ելքը 650 խորանարդ մետր վարկյան, մինչդեռ նախորդ օրը 119 խորանարդ մետր վարկյան էր, ձորագետ գարգար դիտակետում 350, նախորդ օրը 73։ Դեպետի և Աղստևի ջրի ավազանը 4-ից 5 անգամ մեծացել է, վերջին 65 տարվա ընթացքում սա ամենաբարձր ցուցանիշն է։ Տեղումների քանակը բարձրացրել է նաև Սևանի մակարդակը։ Այսօրվա դրությամբ Սևան արջի մակարդակը կազմում է 1958 մետր, որը նախորդ տարվա նույն օրվա համեմատությամբ 10 սանտիմետրով բարձր է։ Սևանալիճի մակարդակը ապրիլ ամսին բարձրացել է 11 սանտիմետրով, որը վերջին 3 տարիների ամենաբարձր ցուցանիշն էր, իսկ մայիս ամսին բարձրացել է 21 սանտիմետրով, որը վերջին 8 տարիների ամենաբարձր ցուցանիշն է։ Արփասևան ջրատարով տեղափոխված ջրի քանակը անցյալ տարվա համեմատ կրկնակի է։ 5 ջրամբարներում այսօր 302 միլիոն խորանարդ մետր ավելի ջուր ունենք, քան անցյալ տարի նույն ժամանակահատվածում։ Տեղումների քանակը հանրապետությունում կազմել է նորմայի 200-ից 270%, իսկ լոռի հատվածում միայն մայիս ամսվա ընթացքում թափվել է Արարատյան դաշտի տարեկան տեղումների չափ տեղում։ Այսինքն Արարատյան դաշտի տեղումները տարվա ընթացքում լինում է 250-ից 270 մմ, մենք Տաշիրի հատվածում մայիսի 31-ի դրությամբ ունեցել ենք մոտ 270 մմ անձրև։ Հունիսին տեղումների քանակը մայիսի համեմատ 50-ից 60%-ով կքչանա։ Հունիսին ջերմաստիճանը առավելագույնը կլինի 36 աստիճան Արարատյան դաշտում և Վայոց ձորի նախալեռներում։ Հունիսի 7-ից 14-ը սպասվում է փոփոխական եղանակ։ Մինչև 14-ն ընկած ժամանակահատվածում հանրապետության շրջանների մեծ մասում, հատկապես գիշերը և կեսօրից հետո, սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում կրկին շատ մեծ է կարկտի հավանականությունը և առանձին օրերին հանրապետության առանձին հատվածներում անձրևները կլինեն ինտենսիվ։ Մինչև հունիսի 7-ը ջերմաստիճանը 4-ից 7 աստիճանով կբարձրանա, հասնելով 35 աստիճանի, հետո սառը հոսանքներ կգան, հունիսի 8-ից 11-ը ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Նաիրապայտյան, Գևորգ Դարփինյան, լրաբեր։